Պարոն Ղարագյոզյան, եթե նայենք վիճակագրությանը 133 գործ կարճվել է եւ 45-ը եթե մերժվել է, արդյոք կարող ենք ենթադրել, նշել, որ խնդիրը հիմնականում քնչական մարմիններում է, հա, վարույթի իրականացման այդ փուլում է խնդիրը, խնդրեմ։ Իրականում տեսեք, բան, այստեղ երբ որ քննարկվում է, հիշում եք, ունենք հատուկ քնջական ծառայություն, այնուհետև որ սրական փոփոխություն եղավ, դարձավ հակակոռուպցիոն կոմիտե, իրականում Վրեժ Մկրտումյանի գործը, այդ Ստեփանավանի խոշտանգման դեպքը նաև քննել է բանը, հակակոռուպցիոն կոմիտեն։ Ինչ քննություն է տեղ ունեցել, ոչ մի քննություն տեղ չի ունեցել։ Հետո գործը ուղարկվեց ազգային անդամության ծառայություն, նորից նույն պատկերը։ Այսինքն այստեղ ոչ թե քնճական մարմինների մեջ է խնդիր, այստեղ նաև քաղաքական կամքն է, արդյոք ի վերջո պետությունը ուզում է, որ Հայաստանի Հանրապետությունում խոշտանգումներ լինեն, թե չլինեն, որովհետև եթե վերցնենք, հատուկ քնճական ծառայությունն էլ է քննել, հակակոռուպցիոն կոմիտեն էլ է քննել, իսկ ազգային անվտանգության ծառայությունն էլ է քննել։ Ես իրականում, որ ազգային անվտանգության ծառայության քնճական դեպարտամենտ գործ գնաց, իրականում ես հույս ունեի, որ ի վերջո այդ կառույցը պաշտոնատար անձանց նկատմամբ պնդումները իրականացում և կաշկանդված չի լինի, ասենք Ստեփանավանի ոստիկանապետին և այլ անձանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու և գործը ուղարկելու դատան։ Բայց փաստացիորեն ստացվում էր անդադ քնճական մարմինները փոխվում են, հիմա ամենագիտեք ցավը որն է, արդեն տևական ժամանակ Վրեժ Մկրտումյանի գործը ուղարկվել է քնճական կոմիտե, քնճական կոմիտեից զրո արձական, մենք տեղի չենք, թե ով է գործով վարույթը իրականացնում, թե ում պետք է միջնորդություններ ներկայացնենք, հիշում եք, որ հակակոռուպցիոն հատուկ քնճական ծառայությունը փոխվեց, մենք էլի տեղի չենք, թե գործը ում է գնալու, որ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչներն են քննելու, ես ստիպված պետք է նստեմ ամեն քննիչի փոփոխությունից հետո նույն համապատասխան քնճական կոմիտեի նախագահին դիմում կրեմ, տեղեկանամ, թե ով է այդ գործով քննիչը, բայց կներեք, այդ փաստաբանի աշխատանքը չի։ Խոշտանգման կներեք, եթե խոշտանգման գործ եք քննում, բարի եղեք, արդյունավետ քննեք, արագ քննեք, ու այդ գործը արագորեն ուղարկեք դատան։ Իրականում այստեղ քնճական մարմինների մեջ չէ խնդիրը, այստեղ քաղաքական կամքի բացակայությունն է, որովհետև եթե պետությունում լիներ այդ քաղաքական կամքը, ի վերջո քնճական մարմիններին է, քնճական մարմիններն է պետք է խոշտանգումներին կամ դադախազությունը զրո հանդուրժողականություն ցուցաբերեր, բայց այսօր ստացվում է, որ հանդուրժող են, դադական համակարգը հանդուրժող է, բան գործերը ուղարկում է դատան խոշտանգումով, դատաները լիազորությունների անցում են որակում, ոնց որ 10 տարի առաջ է եղել, այսինքն որ վերցնում ես դատական քնճական պրակտիկա, նույն գործողություններ նկատում, ինչ որ 10 տարի առաջ է եղել։ Հիմա տեսեք, հունիսի 18-ից ուժի մեջ է մտել քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին դրույթներ, որոնցով նախատեսվում է հենց խոշտանգումների վերաբերյալ քրեական գործերի նախաքննությունը վերապահել քնճական կոմիտեին, ինչպես դուք երա ձեր խոսքում նշեցիք, գրքի փոփոխությունները նոր են ուժի մեջ մտել, ձեր ակնկալիքները, դուք պարբերաբար ձեր խոսքում նշում եք քաղաքական կամքի բացակայություն, այսինքն սա ձևական է, ինչ ակնկալիք ունեք։ Իրականում միայն օրենսդրական փոփոխությունը չի նշանակում կամքի դրսևորում, մենք 2015 թվականից ունեին, 2015 թվականին քրեականացվեց խոշտանգումը, որ համապատասխանեցվեց ՄԱԿ-ի կոնվենցիային, բայց ոնց եղավ, որ 2015 թվականից մինչև 2021 թվականը մենք որևէ գործով խոշտանգում կատարող չի ենթարկվել քրեական պատասխանատվության և մեղադրական դատավճիռ չկա, այսինքն միայն օրենսդրական մասով փոփոխություններ կատարելը դա պարզապես փիչիկա դնելու նշան է, եթե դու օրենսդրական փոփոխություն ես կատարում, նաև պետք է քո իրավական, դա իրավական համակարգն էլ փոփոխության ենթարկես, մենք միշտ այս 4 տարի շարունակ կրկնել ենք առանց վետինգի, թե դատական համակարգի, թե իրավապահ-մարմինների, թե ոստիկանական համակարգի, ինչքան ուզում ես կատարյալ օրենսդրություն ունեցի, ունենք հակակոռուպցիոն կոմիտե, տպավորություն է, որ հակակոռուպցիոն կոմիտեն պետք է ավելի արդյունավետ աշխատի, բայց ի վերջո Վրեժ Մկրտումյանի գործը հակակոռուպցիոն կոմիտեն է քննել, ու հակակոռուպցիոն կոմիտեն
Երևի հաղորդում եմ ներկայացնելուց հետո 6 ամիս շարունակ որևէ մեկին մեղադրանք չի առաջադրել։ Հետո վերջում մեղադրանքի առաջադրել եւ ուղարկվել է բան ազգային անվտանգության ծառայություն։ Այստեղ ինչ է նշանակում, որ մեկը մեկի վրա են գցում եւ չեն ուզում իրանք այդ գործողությունը կատարի։ Բան դժվար է, երբ որ պաշտոնատար անձը հանցագործություն է կատարել, ընդամենը այդ անձի գործողությանը տալ քրեայիրավական քննադատական եւ գործ ուղարկել դատարան։ Ընդամենը այդ գործողությունը կարող է տևել մի շաբաթ կամ առնվազն 1 ամիս։ Քանի որ տեսանյութ կա, դերակատարները հարցաքննված են, բոլոր աբացիսները հավաքված են։ Ինչ ենք մենք այսօր նստել, արդեն 7 ամիս ասում, թե ինչի մեր իրավապահ համակարգը եւ դատախազությունը, ասենք Վրեժ Մկրտումյանի գործը չի ուղարկում դատարան։ Կամ ի վերջո նույն մեր դատախազությունը չէ, որ մենք այսօր դժգոհում ենք ոստիկանական համակարգից, նույն այդ հատուկ քնջական ծառայությունը եւ դատախազությունը չի, որ Արդակ Ասադրյանի նկատմամբ հետապնդում է դատարանում, քանի որ կներեք առաջի անգամներ Միլպետը առաջի անգամ հանցանք է կատարել, կարելի է իրան ներել ու որոշման մեջ գրել, որ զղջացել է, օգնել է քննությանը, հետո մենք որոշում ենք ստանում, որ ոչ ցուցմունք է տվել, ոչ նախաքննությանն է օգնել, ու Արդակ Ասադրյանի նկատմամբ քրեական հետապնդումը դատարանում է, քանի որ հանցանքը առաջի անգամ է կատարը։ Հարգելի դատախազություն, որևէ բան չունեք այս մասով ասելու, երբ որ հիմա դատարանում ամբաստանյանները իրենց ամենաանպատժելի ձևով են պահում օպերները, մարզիկի, դուժողի եղբայրների վրա, չգիտեմ, դատական նիստի ավարտից հետո ճնշումներ է լինում, այնտեղ հայախառ արտահայտություններ է լինում, ու դատախազությունը պետք է իրան մեղավոր զգա, որովհետև այսօր այդ իրանց հանդուրժող վերաբերմունքի հետևանք է, որ այսօր ինչ-որ տեղ է ունենում մեր ոստիկ իրավապահ և դատարանական համակարգում։ Շնորհակալ եմ, Տիկին Գասպարյան։